Աշխարհի ավելի քան 130 երկրի զինված ուժերի մարտիկներ տարվա ընթացքում մի քանի անգամ հանդիպում են մարտի դաշտից հեռու մրցասպարեզում։ Ռազմական խաղերի միջազգային խորհուրդը կազմակերպում է տարածաշրջանային ու աշխարհի խաղեր։ Մեր նպատակն է հակամարտող երկրներին հնարավորություն տալ իրար հետ խոսելու, միմյանց մշակույթին ծանոթանալու համար։ Առաքելությունը բարդ է, երբ տվյալ պահին երկրների միջև տեղի են ունենում պատերազմական գործողություններ, բայց մեր կազմակերպած խաղերին մասնակցում են Հյուսիսային և Հարավային Կորեաների, նախկին հարավսլավական երկրների, Իրանի ու Միացյալ Նահանգների զինվորները։ Կարողանում ենք նրանց միջև շփում հաստատել թեկուզ կարճ ժամանակահատվածով։ Խաղերին մասնակցում են նաև Հայաստանի ու Ադրբեջանի զինվորները, նրանք հանդիպում են մրցագորգի վրա, ուժերը չափում են հիմնականում ըմբշամարտ և ձյուդո մարզաձևերում։ Ռազմական խաղերի միջազգային խորհուրդը զինվորներին համախմբում է ընկերություն սպորտի միջոցով կարգախոսով։ Իհարկե, ընկերությունը նման լարված իրավիճակներում չի ստացվում, բայց որոշակի մերձեցում լինում է, զինվորները հասկանում են, որ կարող են նաև մարտնչել ոչ թե միայն ռազմադաշտում, այլ իրենց ուժերը ցույց տալ ազնիվ և ավելի մարզական ազնիվ պայքարում։ Մարզական առաջիկա ստուգատեսը հոկտեմբերին է Չինաստանում, մասնակցության հայտ են ներկայացրել մոտ 8500 զինծառայող։ Հայաստանը կունենա 30 ներկայացուցիչ, նրանք կպայքարեն ձյուդոյի, ազատ և հունահռոմյական ըմբշամարտի, կողմնորոշման և այս տարի առաջին անգամ նաև մարմնամարզության մրցումներում։ Գրիգոր Հարությունյան, Էդգար Դավթյան, Լուրեր։